Lampa da çatılanlarına sengel. Abayın şu anı. Vagona gides Thomas Edison'a ova. Չէ, ով ա որ դա։ Այ որ տանը նստեի, մի քիչ կարդա իր կիմանայի, որ էդ են մարդն է, որը հորինել է այս լամպերը։ Էյ, չէ կարծում է, ասիլը, իսկ տան հոսանքները նորմալ, ա։ Դե խոսքի, ա դի որ է, լի։ Իսկ դու գիտես Պավելի Յավլեշկա ով ա։ Չէ, չգիտեմ, ով ա որ։ Այ որ տանը նստեի, մի քիչ գիր կարդա իր կիմանայի, որ էդ են մարդն ա, որը հայտնա մերել ա էլեկտրակայից։ Չեմ իշում, գիտես այդ լամպը աշխատում ա թե չէ նորմալ։ Դե որ չաշխատի կզանգեմ, էլի։ Այ որ ասում ես կզանգեմ, դու գոնե գիտես Ալեքսանդր Բելը ով ա։ Էդ ով ա որ։ Այ որ տանը նստեիր, մի քիչ կարդա իր կիմանայիր, որ էդ են մարդն ա, որը ստեղծել ա հեռախոսը։ Մի քիչ տանը նստեք, կարդացեք, մարդ չեք դարել, ոչ մեկին չեք ճանաչում։ Վիտալիկ ձա, իսկ դու գիտես Սիմոնյան Գառնիկը ով ա։ Գառնիկ, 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 չէ, չեմ ճանաչում, ով ա որ։ Էդ էլ մարդն ա, որ երբ դու սաղորը նստած տունը գիրք ես կարդում, ինքը կնգանը թե ծավունաներում կայֆավատ դառնում, հա՞։